Անկավ հուզական պորտման մեջ եւ ինձ մեղադրեց 18 տարեկանում հանրապետականին անդամակցելու համար, հետն էլ նշելով, թե բա կոռուպցիայի հետ կապված այդ հարցերը այն ժամանակ ինչի՞ չէիք բարձրացնում։ Հատուկ խիստ սրտնեղված Էդմոն Մարուկյանի եւ Լուսավոր Հայաստանի համար ասեմ, որ չէի կարող բարձրացնել, քանի որ ի տարբերություն իրենց որևէ կապ չեմ ունեցել Սերժ Սարգսյանի իշխանության հետ։ Ավելին, 2011 թվականին իմ հայացքների եւ որևէ իշխանության հետ կապ չունենալու համար որոշում է կայացվել ինձ բուհում աշխատանքից զրկել եւ օրենքը կոպտորեն խախտելով զրկեցին ինձ դասաժամերի մեծ մասից։ Հատուկ Էդմոն Մարուկյանի եւ Լուսավոր Հայաստանի համար ասեմ, որ մինչեւ պատգամավոր դառնալս երբեւե չեմ ունեցել պետական պաշտոն, քանի որ ի տարբերություն իրենց չունեի հանրապետական բարձրաստիճան ծանոթ պաշտոնյաներ։ Եվ դրա փոխարեն, սկսած բուհն ավարտելու օրվանից 2008 թվականից աշխատել եմ միայն մասնավոր սեկտորում, աշխատել եմ վաճառող, այնուհետև դարձել եմ մարքեթինգի մասնագետ, մարքեթինգի բաժնի պետ, զարգացման գծով փոխտնօրեն, ինքս իմ համար հարթելով իմ ճանապարհը։ Եվ կենսագրությանս էս հրաշալի հատվածն ավարտվել է նրանով, որ ընտրվել եմ պատգամավոր։ Էդմոն Մարուկյան, այն ժամանակ, երբ հանրապետականներն իշխանության էին, ինձ իմ ծնողին աշխատանքից էին զերկում։ Այն ժամանակ, երբ հանրապետականներն իշխանության էին, ես վաճառող էի աշխատում, հետևաբար կրկնում եմ, չէի կարող այդ հարցերը բարձրաձայնել, բայց դուք եւ ձեր կուսակցության անդամները կարող էիք։ Կարող էիք, քանի որ երբ ես վաճառող էի, դուք, ձեր խմբակցության անդամը Ռոբերտ Քոչայանի իշխանության տարիներին ոստիկանապետ էր աշխատում։ Կարող էիք, քանի որ երբ ես վաճառող էի, դուք, ձեր խմբակցության անդամը Սերժ Սարգսյանի իշխանության տարիներին բանտապետ էր աշխատում։ Երբ ես վաճառող էի աշխատում, դուք, ձեր խմբակցության անդամը, մեկ այլ անդամ, Ռոբերտ Քոչարյանի իշխանության տարիներին, Ռոբերտ Քոչարյանի աշխատակազմում վարչության պետ էր աշխատում, Սերժ Սարգսյանի իշխանության տարիներին, Սերժ Սարգսյանի աշխատակազմում վարչության պետ էր աշխատում, երբ ես մասնավոր սեկտորում էի աշխատում, դուք, ձեր խմբակցության անդամը, Սերժ Սարգսյանի իշխանության տարիներին, Սերժ Սարգսյանի աշխատակազմից սահուն տեղափոխվում էր կենտրոնական բանկ, դառնալով խորհրդի անդամ։ Երբ ես մասնավոր սեկտորում էի աշխատում, դուք, ձեր խմբակցության անդամը, Սերժ Սարգսյանի իշխանության տարիներին Հանրապետության երկրորդ քաղաքի քաղաքապետարանում բարձր պաշտոններ զբաղեցնում։ Երբ ես մասնավոր սեկտորում էի աշխատում, ձեր խմբակցության մեկ այլ անդամ, Սերժ Սարգսյանի իշխանության տարիներին սոցապի պետ էր աշխատում։ Եվ վերջապես, դուք, Էդմոն Մարուկյան, Սերժ Սարգսյանի իշխանության տարիներին մեծամասնական ընտրակարգով պատգամավոր էիք ընտրվում և չակերտավոր հաղթում էիք իշխանության թեկնածուին։ Միակ դեպքը ընդ որում, երբ իշխանության թեկնածուն պարտվել է, գիտեք, բոլորովին վերջերս, չխանգարեք, հանգստացեք, հարգելի ընկերներ, ձայնը կտրի, պատմեք դահլիճում աշխատանքային մթնոլորտը։ Պարոն Մարուկյան, հարգելի իմ քայլը խմբակցության ներկայացուցիչներ, հանգստացեք և թուլացեք ու վայելեք, հանգստացի, պարոն Պապյան, ամփոփեք ձեր դիրքը, ժամանակը ավելացնել, այսքան ժամանակով իշխանով որ խանգարել է։ Ուրեմն, Սերժ Սարգսյանի իշխանության տարիներին մեծամասնական ընտրակարգով պատգամավոր էր չակերտավոր ընտրում ու հաղթում իշխանության թեկնածուին, ընդ որում միակ դեպքն ա եղել, երբ իշխանության թեկնածուն պարտվել ա, գիտեք, ժողովուրդ ջան, բոլորովին վերջերս Ադրբեջանում եւս եղել ա ընտրություններ, Ադրբեջանում եղել ա ընտրություն և էլի մեկ չակերտավոր ընդդիմադիր թեկնածու մեծամասնական ընտրակարգով չակերտավոր հաղթել ա իշխանության թեկնածուին։ Էդմոն Մարուկյան, ծանոթ պատմություն ա, չէ՞, շատ ծանոթ։ Ազգային ժողովի նախագահը մի առիթով իրավանք նշեց, որ կա աքսիոմա, ընդդիմադիր գործիչները մի շարք օրենքների, այդ թվում իշխանության բյուջեի նախագծին, դեմ են քվեարկում։ Պարոն Միրզոյան, ներողություն եմ խնդրում, բայց փաստորեն բացառություն էլ կա, Էդմոն Մարուկյանը իրեն համարելով կլասիկ պատգամավոր, այդ չգրված կլասիկ կանոնն էլ է խախտել, կողմ քվեարկելով հանրապետականների բյուջեներին։ Այո, հիրավի, այո, հիրավի, դաժան մարդ է Սերժ Սարգսյանը, դաժան, այո, հիրավի, կրկնում եմ, դաժան մարդ է Սերժ Սարգսյանը։ Եվ վերջում, եւ վերջում, վերջացնում եմ, քանի որ ժամանակ չկա, հատիրժ դիմեմ մեր քաղաքացիներին։ Սիրելի հայրենակիցներ, գլուխս բարձր է իմ կենսագրության ամեն մի էջով, կապ չունի այն համարում եմ այս պահին ինչ-որ չափով ճիշտ կամ սխալ, գլուխս բարձր է, քանի որ ոչ միայն չեմ գողացել կամ չեմ թալանել, այլև չեմ կեղծել, չեմ խաբել, տերեր երբեք ման չեմ եկել, սիրելի փեսայի սիրելին կամ հաճախորդը երբեք չեմ փորձել դառնալ, առավել ևս չեմ եղել ու չկամ։
ենք արդեն եթե Հա Սիրելի հայրենակիցներ մենք շարունակում ենք ավտոերթը Սյունիքի մարզից դեպի Երևան ցավոք սրտի ինչպես բնականաբար դուք շատ լավ գիտեք հատուկ է Փաշինյանական ռեժիմին ճանապարհին անգեղակոտ գյուղի մոտ ինչ որ մարդիկ հայտնվեցին որոնք փորձեցին սադրել եւ կրվի մեջ ներքաշել մեր խմբին իհարկե նախ եւ առաջ ես ուզում եմ ասել որ փառք ու պատիվ հենց անգեղակոտցիներին այն մարդկանց ովքեր իսկական հայեր են ես ուզում եմ շնորհակալություն հայտնել անգեղակոտ գյուղի բնակիչներին այն մարդկանց ովքեր այսպես ասենք adekvat մարդիկ են ովքեր հասկանում են որ չի կարելի հային հայի դեմ հանել այդ մարդիկ շատ արագ եկան հավաքվեցին եւ կարողացան չեզոքացնել հերացնել այն 4-5 հոգի սադրիչներին ովքեր եկել էին այսպես ամենատարբեր ինչ որ մեղադրանքներ անհասկանալի բաներ էին խոսում պիտի նշեմ որ ամեն ինչ շատ նորմալ ավարտվել է մենք շարունակում ենք մեր ավտոերթը մեր գործընկերներից ոչ ոք ընդհանրապես չի դժուժել որևէ բախում որպես այդպիսին այնպիսի բախում որը կարող էր վտանգավոր լինել չի եղել իհարկե ես նաև ուզում եմ նշել որ մեր գործընկերներից մեր գաղափարակիցներից եղան մարդիկ ովքեր հունից դուրս եկան ովքեր կորցրեցին իրենց ինքնատիրապետումը որը վատ է շատ վատ է բայց այնուամենայնիվ փառք Աստծո այն մարդիկ, ովքեր ես կարծում եմ, որ ուղարկվել էին Փաշինյանական ռեժիմի կողմից, Նիկոլ Փաշինյանի մանկլավիկների ուղարկած մարդիկ էին, որոնք չոր ամենատարբեր բաներ էին հորինում, ասում եւ այլն եւ այլն, մենք արդեն մի պահ հասկացանք, որ անիմաստ է այս մարդկանց հետ խոսել։ Եթե նրանք լինեին, գիտեք, այդ դեպքից ընդամենը 1-2 րոպե առաջ այդ հատվածում էր մեկ այլ անգեղակոցի, որը ասաց, այո, ես ընտրել եմ Նիկոլ Փաշինյանին, բայց Ես համարում եմ, որ այն, ինչ դուք անում եք, լավ բան եք անում, եւ եթե դուք ինձ համոզեք, ապացուցեք, ես ասած ընդհանրապես դեմ եմ միջանցք տալու գաղափարին, ես դեմ եմ, որպեսի սահմանագծում եւ սահմանազատում արվի, հետեւաբար ես ձեզ հարգում եմ ձեր կատարած աշխատանքը։ Իսկ այսինքն, երբ խոսում ես մարդու հետ, մարդ ով ուզում է ճշմարտությունն իմանալ, պարզ է, չէ՞, որ այդ մարդը սադրիչ գործողությունների չի գնա։ Իսկ եթե դու եկավ մտածավ իդեպին զգուշացրեց, հենց այդ մարդը զգուշացրեց, ասաց, «Ահա իսկական Նիկոլական եկավ, զգուշ կլինեք այդ մարդուց»։ Ու այդ մարդը մտածավ իմ գործընկերուհու, մեր շարժման մեջ ներգրավված գործընկերուհուն եւ սկսեց ինչ-որ ավելորդ բաներ խոսել, արդեն սկսեց վիրավորել ինձ։